եւ բավարար քանակի սերմացու մասին։ Արցախի կենտրոն եւ բավարար քանակի սերմացու մասին Արցախի կենտրոն Բարերարների միջոցներով այս եկեղեցին, որը ունի 130 տարվա պատմություն, շատ գեղեցիկ վերանորոգվել է եւ այսօր մենք ձեր հետ միասին բացման արարողությանը մասնակցեցինք։ Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 1881 թվականին Գևորգ 4-րդ կաթողիկոսի հորդորներով եւ նաեւ իր կողմից օծվել է Գևորգ 4-րդ կաթողիկոսն է բանալել, օծել եւ եկեղեցին գործել է մինչեւ 1920 թվականը։ Ձեր եկեղեցի չկար, դրա հանրայնությունը ամեն օր էր զգացը։ Ամեն օր։ Դե ինչի՞ համար մի եկեղեցի չդիպում, բառ են կնում, կանեն, հարսանի կանեն։